Կարդամ Պետրոս Սարաքյալի նամակից, առաջին նամակն է Պետրոս Սարաքյալի 4-րդ գլխի 7 համարից, ամեն բանի վերջը մոտեցել է, ուրեմն պարկեշտ կացեք և արթուն եղեք աղոթքներում, բայց ամենից առաջ սերտ ունեցեք իրար հետ, որ սերը ծածկում է մեղքերի շատությունը, հյուրասեր եղեք իրար հետ առանց տրտընջանքի, մեկ, երկու համարել կշարունակեմ կարդալ, մինչև 11-ը, բայց որոշ բան ասեմ նոր։ Նկատեցիք առաջին համարում, հենց 7-րդ համարում առաջին խոսքը կարդացածից, ամեն բանի վերջը մոտեցել է, ուրեմն պարկեշտ կացեք և արթուն եղեք աղոթքներում, և Պետրոս Սարաքյալ այն ժամանակ խոսում էր այս խոսքերը, որքան առավել հիմա այս խոսքերն ավելի ակտիվ և թեժ են հնչում մեր ականջներին, տեսնում ենք իրավիճակը մեր ժամանակում ապրող ժողովրդի, երկրի վրա տիրող իրավիճակը, ինչ խնդիրներ, դժվարություններ կա ամեն անհատի հանդեպ, մանավանդ հավատացյալի, ինչ դժվարություններ կան։ Եվ մարդիկ մանավանդ հոգսաշատ, նաև լարված լինելուց, նեղ տարբեր նեղություններ, դժվարություններ տեսնելուց, թե ընտանիքում, թե շրջապատում, երկրի իրավիճակի լարվածությունը, հավատքի հետ կապված լարվածությունը, շատ հոգևոր մարդիկ արթուն են, իրականում նկատում են, կարծես մարդուն հոգնեցնի, ձանձրացնի, մարդիկ հանգիստ փնտրեն, կյանքի դժվարություններից կարծես հոգնեն, թուլանան, բայց այդպես չպետք է լինի, պայքարեք միջև վերջ։ Եվ այս կոչ, որ ասում է արթուն եղեք, ու նաև ինչ ասում, աղոտ կարեք, Աստված ձեզ զորացնի, օժնի, իսկ այստեղ Պետրոս Սարաքյալը ասում է, ամեն բանից առաջ սերը սերտ ունեցեք իրար հետ, որ սերը ծածկում է մեղքերի շատություն, ուժ է տալիս մարդուն, բայց պատահում է, որ մարդը բռնացնում է իրեն, որ սերը պակասում է, դա ավելի շուտ երևում է, որ նեղվածությունից, իր հոգսերից, նեղվելուց, մարդկանց հետ վարվելուց, ոնց որ թեկուզ վատ դեր չի վարվել, բայց իր մեջ արդեն սկսում է բարկանալ, նեղվել, հասել է նրան, որ պայթելու նման վտանգի է հասել, որ վատ պիտի վերաբերվի, կոպիտ կամ կոպիտ արտահայտվի, աղոտ կարեք, Աստված ձեզ զորացնի, կարողանաք սեր ունենալ, իրականում սերը կատարել առաջնորդության ուժ է, շարժառիթ է, սերը օրենքը լրացնողն է, ում հետ ինչպես վարվես, որն է ճիշտ վարվել, ինչպես տեսնում եք, մարդիկ կան, որ եկեղեցու դեմ դուրս են եկել և տարբեր կողմանե հակառակություններ են անում, սերը այդտեղ էլ է սեր պետք լինում, որ մարդը չանիցի Աստծո կամքին հակառակ բան չխոսի, չխորհի կամ աղոթի, ճիշտ մտածի, ճիշտ խորհի, բայց սերը նաև իմաստություն է տալիս, նման մարդուց ետ քաշվել է հենց սիրո վերաբերմունք է, խելամիտ վերաբերմունք է, որ նման վտանգավոր մարդկանց հետ պիտի բարևել չտաս կրակն ես ընգնում, դա էլ է սիրո վերաբերմունք, որ մարդը գիտի, որ գուցե սա սթափեցնող լինի, կամ գուցե իրեն թակարդ կցի իր ողջույնը, բարևը, դա սիրո պակասի վերաբերմունք չէ, դա հրաման է։ Արթուն լինող մարդը ամեն ժամանակ կարողանում է հասկանալ, ում հետ ոնց վարվի։ Տեղեր կա, որ պետք է մարդը ներողամիտ լինի, ասենք մեղքերի շատություն է ծածկում սերը, մարդը թմրեց, սկսի ստեղից խոսալ, այնտեղից խոսալ, որտեղ ինչ խոսալ չնկատի, կամ ինչ հարցում պիտի լրի, ում հետ ոնց վարվի, չի նկատում է, հոգևորապես թմրած մարդը, ինչի ասես կարող է անել, նույնիսկ ասենք թե գուզ լավ, որ ասի չէի հասկացել, չէի նկատել, հնարավոր է, բայց թմրել է, դրա համար էլ, թե գուզ չար չի սրտում, բայց արթուն էլ չի,
Եվ իր առարկները կարա նման լինի այնպիսի մարդու, որը չարեն ընգամիտ է։ Թմրած մարդը, ոգերապես արթուն չլինող մարդը կարա նաև այնպիսի առարկներ անի, ինչ որ անում են ընգամիտ մարդը։ Աստված մեզ օգնական լինի։ Այստեղ ինչ է կոչանում, որ աղոթքարեք, որ կատարյալ սիրով լինեք, աղոթեք ձեր անձերի համար։ Մանավանդ այս օրերում մարդկանց հիմնական հավատացյալների հիմնական աղոթքը պիտի լինի ավելի շատ քո անձի համար։ Մենք հոգսերի աղոթքի ժամ ունենք, չէ՞, հետևողական եղեք, բայց դրանով մի բավարարվեք, ձեր անձերի համար աղոթք արեք, շատ աղոթեք։ Տերը ձեզ պահի վտանգներից, մեղքերից, անիրավությունից, դրա համար նաև սիրով լցվեք, Աստուծո իմաստությամբ լցվեք։ Ասում է հյուրասեր եղեք իրար հետ առանց տրտընջանքի, ում է պետք են հյուրասիրություն, որ պետք է տրտունջը հետո լինի։ Ամեն մեկը ինչպես որ շնորք է ընդունել իրար համար մատակարարեցեք, ինչ շնորք ունեք Աստծուց, փոքր չնչին մի համարեք, մատուցեք իրար ձեր ունեցած շնորքը։ Ինչպես շնորհներ, ասում է, ինչպես որ Աստված կերպ-կերպ շնորհած, Աստծուց կերպ-կերպ շնորհած լավ տնտեսներ, ձեր ունեցած շնորհները իրար մատակարարեք, մի թուլացեք, ուրախությամբ արեք, անտրտունջ։ Կարող է մարդ, գիտեք ինչ, անի տրտընջա, էլի թմրած լինելու պատճառով, ոչ թե դիտավորյալ, ասի, այ մարդ, էս ինչ արեցի, հետո խելքը տեղը գա, ասի, համ հյուրասիրեցի, այս մի ծառայություն արեցի, նեղվելով, տրտընջալով, ափսոս չեր արածս գործերեցի։ Թմրած մարդը չի նկատի, որ ոնց է վնասներ քաշում, ոնց է վնասներ քաշում։ 11 համար կարդամ եւ առաջիթամ, եթե մեկը խոսում է, թող ինչպես Աստծո հրամաններ խոսի, եթե մեկը մատակարարում է, թող լինի ինչպես այն զորությունից, որ Աստված է շնորում, որ ամեն բանի մեջ Աստված փառավորվի Հիսուս Քրիստոսի ձեռով, որին լինի փառք եւ զորություն հավիտյանս հավիտենից, ամեն։ Ամեն գործնեություններ արդուն լինող մարդ, որ անում է, հանուն Աստծո է, անում Քրիստոսին, Աստծուն փառք եւ պատիվ տալու նպատակով։ Եվ վնասել չի քաշի, վարձկել կունեն Աստծո արքայության մեջ եւ հոգեոր կյանքում, այս երկրի վրա էլ արթուն կլինի, զորավոր կլինի, կնկատի որն է ճիշտը, որն է սխալը։ Շարունակությունում խոսում է նախատինք ունենակ, երանի ձեզ, եթե արդար լինեք, դուք նախատինք ունենակ, արդար լինելու պատճառով, ոչ թե հանցանք գործեք դրա պատճառով, հալածվեք ու ասեք, թե հալածվեցի, տեսակ նեղություն քաշեցի։ Հինգերորդ գլխում ասում է, երեցներին է կոչանում, որ ծառայեն հոժար սրտով եկեղեցուն, այսինքն բոլոր ծառայություն անողներին։ Նայեք, ձեր ծառայություն լինի հոժարությամբ, ուրախ սրտով, ոչ թե ինչպես շահասիրությամբ կամ նեղվածությամբ կամ ստիպված, այդպես չլինի, ուրախությամբ ծառայեք Աստծուն, բո ամենքի, այսինքն բոլոր բնակավարում լինողներին է այս կոչը, արթուն եղեք։ Նոր մկրտված կլինի, 30 տարվա հավատացյալ է, պաշտոնի ծառայության մեջ է, տարբեր ծառայություններ ունեցող մարդ է, արթուն եղեք։ Տերը ձեզ օրհնի, որ ջերմեռամբ Աստծո փառքի համար ապրեք։ Երիտասարդներին 5 համարից մինչև 7-րդ համարը կոչ է անում, որ հնազանդին են ծերերին։ Իհարկե, այս հնազանդության կոչը շատ ապահով է երիտասարդի համար։ Երիտասարդները երբեմն մտածում են, որ ինչ-ինչ հարցերում արդեն սովորել են, հասկացել են, գիտեն ճիշտը, ծերերը լավ չեն հասկանում։ Եվ անհնազանդություն անում, եւ իրենց վարքաբեկում, իրենց փորձանքի չարիքի մեջ գցում, ու հիմա էլ հանդիպում են մարդիկ, որ այդպես եղել են։ Հասարակ հարցերում նույնիսկ, հասարակ հարցերում, գիտեք, որ նայում ես, մարդը մի խոսք է հարցնում, պատասխանում ես, մեկ է ուրիշ շրջանցում է քեզ, ուրիշ ճանապարհներ մանգալիս, սա հենց ծերերին, առաջնորդին անարգելու քայլը իրին իմաստուն համարել, ու մեղանչում է, մեղանչումը չի նկատում, արթուն եղեք, հնազանդ դինեն, որ շատ բաներ կթվա ճիշտ ես մտածում, բայց կպարզվի հետո չէ, դու ճիշտ չէիր, փորձված մարդ էր, ինչ որ քայլեր արել,
ապահովություններ քեզ համար, խրատ ես տվել, ինչ որ գործողություններ արել, ապահովություններ, արթուն եղեք, ասում է, եւ նորից է կրկնում Պողոս Պետրոս առաքյալը այդ արտահայտությունը, արթուն եղեք 8-րդ համարում, 8-ից 9 համարներում, ասում է, արթուն եղեք, հսկում արեք, որովհետեւ ձեր ոսող թշնամին, այսինքն Սատանան, գոռոզ այրուձի պես ման է գալիս եւ որոնում է, թե որին կուլ տա, որին հակառակ կացեք հավատքով աստատված, գիտենալով, որ ձեր եղբայրներն են, որ աշխարհքից մեջ են, նույն չարչարանքներն են քաշում։ Ինչ կարելի ասել այս արտահայտությունից, եթե փնտրում ես հանգիստ, հանգիստ, միևնույն է, դու հավատացյալ մարդի երկրի վրա պետք է ուշադիր լինի, ամեն ժամանակ ուշադիր լինի, այդպես չի, որ դու հեսա պիտի քնես, գլուխը դնես բարձին ու հանգիստ մի շաբաթ քնես, նույնիսկ եթե հետում եք ինչ-որ մի տեղ հանգստանալու, մի մոռացեք, որ դուք հոգևոր եք, ինչ եք նայում, ինչ եք մտածում, միևնույն է, կոչն Աստծո ձեզ լարվածության մեջ է պահում, ձեր ապահովության համար, որ չի նշանակում գնացիր սև ծովի ապ, կարաս ընտեղ մոռանաս, որ հոգևոր ես, հավատացյալ ես, հենտեղ էլ պիտի արթուն լինես, այսինքն ինչ է, ես հանգիստ չպիտի տեսնեմ, եթե դու փնտրում ես հանգիստ, այսինքն մեղքին, չարի նկատմամբ, չար արարքների, ինչ պատահի մտածես, նման բաներին անուշադիր լինես, դա հանգիստ չի, դա անապահովությունն է քո։ Ես Սատանան էլ ման է գալիս, տեսնի, ով է մի քիչ տկար, թշվառ, անզգուշ ապրում, հենց դրան կուլ տա։ Առաջին կուլ տալու ձևը սա է, որ իր վիճակին գցի, գոռոզ այրուցի պես, գոռոզանա մարդը, ես խելացի եմ, ես խելքով եմ, ես ճիշտ եմ մտածում, գոռոզանա ու մերժի խրա ճիշտ առաջնորդություն, աղոտք չանի, իրանձի արթուն լինելու համար աղոտք չանի, որ ասում է հսկում արեք, ինչ է, դրանից առաջ արդեն որ կարդացի չորրորդ գլխից, այդ համար աղոտքը արթուն եղեք եւ աղոտք արեք, ասեն հսկում արեք ձեր անձին, մի հատ արի տիրոջ առաջ, վեր լուծի օրվա ընթացքը, մտածի քո վրա, անմիտ բաներ չխորես, չխոսես, մի հատ մտածի, սխալներ ես գործում, մտածի մի հատ, արթուն եղեք, ես ինչի սխալ լինեմ, ներող կլինեք, մի բան եմ ասում, մարդիկ երբեմն տարիներով հավատքի մեջ դեռ մանկամիտ են, ընենց բաներ են մտածում, խոսում, անում, որ զարմանում ես, ոնց որ ոչ մի կրթություն չեն առը, ու հա դա երկար տարիներով եղող հավատացյալ, դա նոր մկրտված, որ լիներ, կասենք, հա, մի քիչ խրատ տանք, մի անգամ էլ համբերենք, բայց որ տարիների մեջ եղող հավատքը մանկամի, հավատքի մեջ լինողը մանկամիտ բաներ վարվի, նես բաներ խոսի, իրավունք չճանաչի մինչև հիմա, իր խոսացած թեմաների մեջ արդարություն, իրավունքի գիտություն չկա, այդ ինչ վիճակ է, վատ, ահավոր, շատ վտանգավոր, ու այդպիսի մարդիկ է շատ շուտ էլ հպարտանում են, շատ շուտ, մարդը իր, ասում են, ինչ շնորք ունի, այդքանը պիտի, ուզում ես տունը եղի, ուզում ես աշխատանքի տեղում եղի, եթե բաներ կա, պարզամիտ ես, չես կարողանում հասկանալ, մի զորի քոնը, դանախորություն է բերում, վատ է դա, ուրեմն հսկում պիտի անեք, որ մտքով արթուն լինեք, հակառակ կենաք Սատանային, գոռոզության պարտության մեջ չընկնեք, ինքնագլխության մեջ չընկնեք, որ կարողանաք գնալ առաջ, այն զգուշացումներն էլ, որ եկեղեցում տրված է, պահեք, պահեք, բարև մեկին ասել են մի տուր, էդի քո ապահովության համար է, մի տուր, առաջին հերթին քո ապահովության համար է, երկրորդ հերթին նրա, ում որ բարև պիտի չտաս, ասել են եկեղեցում ժողովրդին զգուշացված է, օտար քարոզներ, նույնիսկ երգեր կան օտար, որ վտանգավոր մտքեր ունեն, ճիշտ մտքեր էլ չեն, մի են դրեք լսեք, օտար քարոզներ, հեռու մնացեք, մարդիկ երբեմն բան են խոսում ինձ հետ, որ տեսնում եմ, եսի օտար ուսմունքի հետևանք է,
Ինքը մտածում է օտար կրթությունից դրթված։ Այդքան զգուշացումից հետո ու կարծում է, որ ինքը նոր միտք խոսեց։ Եղբայր ջան, օրինակ սենց բան կա, չէ՞, ճիշտ է։ Խոսում է մի բան, կարծես ինձ էլ զարմացնի, լավ նոր բան է ստացել։ Այ քեզի վտանգ։ Ու խոսում է սխալ բան։ Հասկանում եմ ինչ աղբյուրից է վերցրել։ Ինչ ասեմ։ Ինչ ուզում ես արա։ Հո մենք չենք կարող գիշեր ցերեկ մարդկանց հետևել։ Ասեցինք դա քո ապահովության համար էր։ Մի արեք։ Դա էլ է թմրություն։ Վտանգ։ Տեր Հիսուսն էլ զգուշացրեց, տեսեք Հուկասի ավետարանի մյուս ավետարանում էլ կա այս զգուշացումը, այս հատված ընտրեցի, որ Հուկասն է շեշտում, Հուկասի ավետարան 21-րդ գլխից 34-ից 36 համարները, զգուշկացեք անձերնիդ, մի գուցե ձեր սրտերը ծանրանան շատակերությունով և արբեցողությունով և ապրուստի հոգսերով, և այն օրը հանկարծ հասնե ձեր վրա։ Որովհետև որոգայթի պես կհասնե այն օր այն ամենի վրա, որ բոլոր երկրի երեսի վրա բնակված են, երկրի վրա լինողների վրա, դա հանկարծակի է լինելու, տիրոջ գալուստը, դա է ասում։ Ուրեմն արթուն կացեք և ամեն ժամանակ աղոտ քարեք, որ արժանի լինեք ազատվելու այն բոլոր բաներից, որ պիտի լինեն, և կանգնեք մարդու որդու առաջին։ Աստված իր կողմից ամեն բան անում է հավատարիմ մեզ համար։ Այս զգուշացումը մեր կողմից անելու քայլերի համար է։ Այն քայլերը, որ մենք մեր համար պիտի անենք։ Աղոտ քարեք, որ նկատեք ձեր ինչ հարցում եք շեղվում, ինչ հարցում եք ձեր սիրտը ծանրանում, այս պատահական չի այս հարցերը, որ ասում է, մի գուցե ձեր սրտերը ծանրանա շատակերության վրա, հարբեցողության վրա, ապրուստի հոգսերի վրա, պարզ է, բացատրելու բան չկա ստեղ, մեկ-մեկ մարդում պետք է ասենք զգուշացնես, ասեցինք, գիտեք, խմելը մեղք չի, բայց ասում է, եղբայր ջան, ես երկու բաժակ էլ խմեմ, նորմալ է ինձ համար, քեզ է թվում, նորմալ է, այդ ո՞ր խմողին է ինքը իր չափը աննորմալ համար է, որ, հլը մի հատ հարբացի հանդիպի, տես ինքը իր խմած չափը աննորմալ է համարում, ինքը նորմալ է, գիտեք ասում է, այն ավատացյալները մի բաժակից հարբում են, դրա համար են ասում, չի կարելի խմել։ Մենք չենք հարբում, դրա համար էլ խմում ենք։ Ասում Աստված մի հարբենակ, այո, Աստված մի հարբենակ։ Ուղղակի դու չես նկատում, որ հարբել ես։ Չես նկատում, որ քո ռեակցիան թուլացել է, մտքիդ վրա ազդել է, դու դժվարանում ես, խաղաղ պահես քեզ, քայլում ես ուղիղ, բայց քո մոտ բան է փոխվել, չես զգում։ Աստված ձեզ օրհնի։ Եվ ասում է, արդուն եղեք, ես բաներից մեզ չընկնեք փորձանքների շատ ակերության, արբեցողության, ապրուստի հոգսերով տարվելու մեջ և ու սկսեք թմրել, չնկատել, ոնց է սառել ձեր հավատքի ընթացքը, սառել եք և աղոտ քարեք, որ արժան լինեք փրկության փրկված լինելու, փրկվածի վիճակ ունենաք, այսպես ասես, որ չընկնեք այն վիճակի մեջ, որ տերը գա ու չփրկվեք։ Ողորմ Աստված մեզ բոլորիս։ Շատ անգամ մենք կարևոր է գիտություն ունենալը, որովհետև մարդը գիտություն եթե չունենա, ասում է, իմ ժողովուրդը գիտություն չունենալու պատճառով մոլորվեցին։ Կորինթացի նամակում էլ ասում է, գիտությունը պարտացնում է, սերը շինություն է տալիս։ Աստուն սիրելը, մարդկանց սիրելը, Աստծո կամք պահելը սիրով, հետևելը տիրոջ, արթուն վիճակում ապրելը, գիտությունն է, այդ գիտությունն է նալն էլ, զուգահեր շատ է ավելի կայունացնում մարդու, և պետք է գիտություն ունենաս, և աղոտ կանես, որ սատանայի գորոս վիճակի մեջ չընկնես, ընկարկորած ես։ Մարդիկ մի քիչ սովորում են, սկսում են հասկանալ, իբրև հասկացան, ժողովուրդ ջան, շատ մարդիկ, որ ապստամբության մեջ են ընկել, ապստամբության,
իրենք կարծեցին իրենք գիտունեն։ Անկեղծ եմ ասում, ախրոնես բաների են խոսում, ահա որ տգետ մարդու արտահայտություններ։ Ու տենց էլ հիմա իրանք մեզ են համարում սխալված, իրենք գիտուն, իմաստուն մարդիկ։ Այնպիսի հարցեր էին դնում քննարկելու, որ քննարկման ժամանակ տեսնում եմ իրենց հետ դերել չես կարա վերջ, այնքան տգետ ու հպարտ։ Մի քիչ բան ա սովորել, գուրուզացել ա, բայց շատ բան իմանար ինչ կներ։ Գուրուզացել ա ու ընկնում են, ընկնում են, ընկնում են։ Արդուն մարդը իրան ինքը զգում է, որ գիտության պակաս ունի, թեկուզ գիտուն է լինի, չի գուրուզանում, չի հպարտանում, կարողանում է իրանձին հսկել և գիտությունը ճիշտ օգտագործել և հասկանալ իր պակասությունը։ Թմրած մարդը արդեն անվախ, հերոս, քաչ նազարը, մի պահակի շքեղ հարուստ, օբյեկտի պահակի արցունում են պատաններ, իրանք էլ ուզում են նմանվել իրենց Լիսագալովի հետ, խմե Ռուսաստանում եղող դեպք է եղել դա, 15-16 տարեկաններ, այդ պահակին հանդիպում են, ասում են, դու չես վախենում, որ սենց հարուստ օբյեկտի պահակի ես, կան խփեն քեզ, թալանեն ես օբյեկտը, ասում են, երբ որ արթուն եմ, վախենում եմ, բայց երբ որ քնած եմ, չեմ վախենում։ Լավ պատասխանես, չէ։ Այս ժամանակ ոչ մի բանը չեմ տենում, չեմ զգում, ոչ վտանգի վրա եմ մտածում, քնած եմ, ես ինչ արթուն դինեմ, արթուն ժամանակ եմ վախենում։ Մարդը, որ թմրեց էլ, կորցնում է ամեն ինչ։ Պողոս Առաքյալը Թեսաղոնիկեցիս նամակում, առաջին նամակն է Թեսաղոնիկեցիս, երբ որ Տիրոջ Գալուստի մասին խոսում է 5-րդ գլխում, առաջին համարից կարդամ, բայց այն ժամերի և ժամանակների համար եղբայր, պետ կարիք չունենք գրել ձեզ, որովհետև դուք ինքներդ հաստատ գիտեք, թե Տիրոջ օրը ինչպես գիշերվա գող, այնպես կհասնե, այսինքն այնպես չի, որ մեկը հայտարարելու է, ես ինչ օրը Տերն ասել է կգամ, այդ գիտեք, որ այդպես չի լինելու, ինչպես գիշերը գող է, հանկարծակի, այդ նկատի ունի։ Քանի որ երբ որ կասեն ձեզ, թե խաղություն և ապահովություն է, այն ժամանակ հանկարծակի կհասնե նրանց վրա կորուստը, ինչպես ցավաղի վրա, և նրանք չեն պրծնի, Տիրոջ գալը, գալուստը, նրանք, որ տարված էին երկրավոր բաներով, մանավանդ խաղ ժամանակ ավելի վտանգավոր է մարդու։ Մարդիկ սկսում են շուտ գայթակղվել, չնկատել, տարվեցին երկրավոր բաներով ու կորուստը կգա, Տիրոջ գալը հոգևոր վիճակում, արթուն վիճակում չլինողի համար, ցավ է հոգևոր մարդկանց համար ուրախություն, փրկություն, ասում է, հանգարծակի կլինի կորուստը, ինչպես ցավաղի վրա, և նրանք չեն պրծնի, իսկ դուք եղբայր, խավարումը չեք, որ այն օրը գողի պես ձեր վրա հասնե, դուք ամենքդ լուսի որդիք եք, ցերեկի որդիներ, գիշերինը չեք և ոչ խավարինը, մտքով, մտքի մասին է խոսքը, ապա ուրեմն չքնեք ուրիշների պես, բայց արթուն և զարթուն լինեք, որովհետև նրանք, որ քնում են, գիշերն են քնում, և նրանք, որ արփում են, գիշերն են արփում, ինքը մտքով խավարած վիճակն է դա, որ շարունակեմ, կհասկանաք միտքի ինչ է Պողոս Առաքյալի, իսկ մենք ցերեկինը լինելով արթուն լինենք, հակաց հավատքի և սիրո սերի զրահը և փրկության հույսի սաղավարդը, որովհետև Աստված մեզ չդրավ բարկության համար, այլ փրկությունը ստանալու համար մեր Տեր Իսուս Քրիստոսի ձեռովը, որ մեզ համար մեռավ, որ թե արթուն լինենք և թե քնենք, նրա հետ մեկտեղ ապրենք, սրա համար իրար մխիթարեցեք և իրար շինություն տվեք, ինչպես անում եք, իրար շինություն տվեք, մղեք հոգևորապես արթուն լինելու։ Տեսեք ինչ ասես տասամարում, որ եթե արթուն լինեք, թե քնած լինեք Տիրոջ գալստյան պահին, դուք Տիրոջ հետ լինեք, Տերը ձեզ վերցնի։ Ուրեմն դրանից վեր եղող հավատքում, որ ասում է արթուն եղեք, մի քնեք, նրանք, որ քնում են, գիշերն են քնում, սա ֆիզիկական, ֆիզիկապես քնելու մասին չէ խոսքը, այն պահին, որ Տերը կգա, երկիր մոլորակի մի մասում կլինի ցերեկ, մի մասում կլինի գիշեր,
Բայց երկիր մոլորակի բոլոր հավատացյալ մարդիկ էլ քնած լինեն գիշերվա մեջ կողմը լինողները, ցերեկվա կողմը լինողները արթուն լինեն, միևնույն է տիրոջն են։ Որովհետև նրանք թեկուզ ֆիզիկապես քնած են, գիշերը քնած են, բայց մտքով արթուն էին և հետևում էին տիրոջը, հավատքի մեջ էին։ Հետևում է, որ հավատքից չընկնեն։ Սիրո զրահը, որ ամեն չար միտք չընդունեն, ամեն գայթակղեցնող միտք չընդունեն, եղբոր կրոջ վրա եղող, ինչ լսեցին այդ պահին չեն ընդունում, նրանք երկայնամիտ են, սերը տալիս է այդ երկայնամիտությունը, զրահ է, զրահ, որ չխոցվես, վնասներ չստանաս, դարմությունով չլսվես, զրահ է։ Դուք դա կարող եք այս հավատքի, սիրո զրահի, փրկության ուսի սաղավարտի վրա այս հոգևոր պատերազմ թեմայի մեջ նայեք, ավելի խորապես նայեք։ Սրանք արթուն, մարդուն արթուն պահող կարևոր հոգևոր պատրաստություններ են, որ մենք պիտի ունենանք։ Ասում է փրկության հույսի սաղավարտը, երբեք երկմտություն չի անում, ես կփրկվեմ թե չէ։ Հաստատուն է հավատքի մեջ։ Նա, որ սիրում է մեղքը, մեղքի հետ խաղ է անում, որ թեկուզ մտերիմները, որ ավելի հաճախակի են տեսնում իսխաները, զգուշացնում են ինքը պարտ է, ոնց թե ես ով այս ինձի բանասի, ես տղես այսի հարսս այս կամ հակառակը, կիսուրս վրա ես խոսա, հա, բայց հենց այդ խոսքը իր փրկության համար էր, որ մեղքը թողնի, գորոզացավ ու չընդունեց, սատանայի վիճակի մեջ հայտնվեց ու չընդունեց այդ օրնյալ պատրաստությունը, դրա համար մարդը երկմիտ կլինի, փրկության ուսի սաղավարտ իրը ծակ-ծակ կլնի, հեշտությամբ խոցեր կարան անցնեն, կթվա թե սաղավարտ ունի, բայց հեշտությամբ ընկնում է երկմտությունների մեջ, արթուն եղեք ժողովուրդ, իրականում լարված ժամանակները, մի եք էլ մտածի, որ ես իմ ինչ հանգիստ, կգնանք երկին կհանգստանանք, առաջին հերթին մեղքից անիրավությունից հեռու մնալու զարթուն կյանք պիտի ապրեք, աղոտ կարեք ձեր անձերի համար, սուրբ միտք ունենաք, կարողանաք քարոզ լսել, խրատ լսել, հետևել ճշմարտության, չընկնեք գորոզության անմիտ հպարտության մեջ, չընկնեք դրա մեջ, դուք աղոտ կարեք, ես ընտրում եմ, ձեր ընտրությունը դավանեք Աստծո առաջին, խոնար լինել եմ ընտրել, հետևել տիրոջը, ժողովրդի ուսմունքին, խրատ կասեք, կթվա բաներ, երկայնամիտ եղեք, ինչ-որ բաներ կթվա տեղ ինչ էր, երկայնամիտ եղեք, շուտ մի վրթովեք, մի կոմ դրեք, Աստված ձեզ օրհնի պահի, այնպես չի, որ հեշտ ժամանակ ենք ապրում ժողովրդյան, գնալով բարթանալու է ժամանակները, մանավանդ տեսնում եք ձեր դեմ, ոչ միայն եկեղեցու առաջնորդների դեմ, ձեր դեմ շատ չարախություններ են դուրս գալիս, գիտեք ոնց է, եկեղեցու առաջնորդների դեմ եղող չարախոսությունները ձեր համար է, որ ձեզ գայթակղեցնեն։ Արթուն եղեք, որ չգայթակղվեք։ Արթուն եղեք։ Շատ կարևոր է, ժողովրդյան։ Ողորմա Աստված, օրհնի ձեզ Աստված։ Ողորմա չընկնենք չարախոսության անմիտ խոսակցությունների մեջ։ Տերը ձեզ պահի։ Մարդիկ ամբողջ ուշք ու միտքը հավատացյալ մանավանդ առաջնորդների, ինչ առան, ինչ ծախին, որ մի բան ուզենան այդ մարդկանց հասցեին խոսեն։ Լավ, հիմա աշխատում ենք, լավ, երկու տղա ունեն, որ մարդիկ աշխատում են, ուզենանք մի բան առնենք, պիտի ասեն, եկեղեցու փողերով առան, վրաս, ես մտածում եմ, որ եկեղեցու շատ մարդիկ էլ կհավատան գայթակղվեն էլ, հա, իսկականից, շատ տկարամիտ վիճակներ կան, Աստված ձեզ օգնական լինի ժողովուրդ, արթուն եղեք, աղոտ քարեք, որ Տերը ձեզ պահի, զորավոր լինեք, հանձնում ենք տիրոջը, ով ուզում է միաբանվել, թող միաբանվի, ով չի ուզում, ինքը գիտի, հեռու թե մոտիկ, լսողները հեռվից թե, սրտով ինչ էլ միաբան խնդրենք, Աստծուց կառնենք, թող Տերը մեզ օրհնի, արթուն լինենք, այն չափանիշներում հոգևորապես հավատքի մեջ հաստատված, կարողանանք աղոտ կանել, հետևել հավատացող մարդու քայլերից մեկը հենց աղոտքի մեջ հարատևել, աղոտքում հաստատ մնալը, չթողնել աղոտքի իր կյանքը,
կարողանանք սիրով առաջնորդվել, այդ սիրո զրահը ունենալ, մարդկանց հանդեպ սիրով առաջնորդված խոսել, երկայնամտությամբ, քաղցությամբ, ինչ լսում եք, չվերցնեք, տնեք առանց քննելու, Տերը ձեզ օրհնի պահի, մեղքի հանցանքի մեջ չընկնեք, չլինի թե այնքան թմրեք, այնքան անզգուշ, որ հանցանք գործեք ու չնկատեք, Աստված օգնական, մեր կյանքը հանձնում ենք Տիրոջ ձեռքերի մեջ, աղոթք անենք, Տերը ձեզ օրհնի.